Սուրբ Աննա եկեղեցում Փաշինյանի մասնակցությամբ միջադեպը և առողջական խնդիրներ ունեցող 18-ամյա պատանու կալանավորումը տեսնելուց հետո երիտասարդները ձայն կտա՞ն Փաշինյանին։ Դե դրա համար էլ էսա գցեցին, բռնեցին, բողոքարկեցին բան, 15 օր պահեցին ու բաց թողեցին։ Տեսան, որ ժողովրդի ճնշումը բան չէ, քանի այդ մարդ ջուրն ավելի է գութակում բաներ։ Հիմա տենց արել են տղան։ Մի բան իմացել ալի որ արել է երևի։ Աղոթք եւ աղ, հիմա դու որ հաց ուտելուց գամ քեզ բրդեմ, ասեմ այդ աթոռը իմս է, էլի ես եմ նստում։ Դուրդ կգա։ Սա կանգնելու տեղ է, էլի մի տեղ կանգնեի, սես կվեի։ Որպես երեխա, որպես հիվանդ երեխա, ամեն ինչը պիտի հաշվի առնել, էլի։ Բայց մի օր հելի ասա, ես այդպես բան չեմ ասել, ես այդպես բան չեմ արել։ Կլաուզիա են կաթողիկոսին թշնամի են համարում, երեխա է ունեցել։ Գիտես, ազգի դավաճան երեխա է ունեցել։ Դու դավաճաններին թողել եք, խեղճ կաթողիկոսը երեխա է ունեցել։ Դու լավ արա երեխա ունեցել, ինչ կա դրա մեջ։ Մարդկային տեսակետից որ տեսնենք, ինչ կա, ինչ մի սխալ բան արել այս երկրի հանդեպ կաթողիկոսը։ Դավաճանություն արել։